Земля. А. О, так делает. Կնոջս քերուտղեն ադարաց աշխատելու ժամանակ վագոն չկան։ Մեջը ներսում նստած այն որ զեմլատրեսեն սկսումա իրան թվումա որ ինչ որ հետևի բան խփեց դուրը բաց հա լինել ու թռնումա թռնումա քե մեծ վարու տալինը փոկվումա ու բրին ընկնամ ու ջահել տղամա հա Aquarium of Pescanal, the Gal Sarchuav, Churu Tapov, Zagne, Amenit Shat, Zagne, Kazgam, Eva Sage, Swizda. Tarat a Vazrik, Poo Kelik, Yega Sage, except to Vazrik. What's the doing is? Pobot of Cassie, a Sigvester, a Migvester, the Petches, Chase, yes, made a his cousin. Amar շատ ահավոր շոկ է շատ շոկ իսկ ծմերը այս տարվածը մերը շատ դժվարություն ունի վառելիքը միանից չունենալը մինչև վառելիքը տես ջև տեն շատ դժվար է Գորին քույրիկս 17 տարեկան մնաց կարի գործարանում որն ընդամենը 5 ամսվա ամուսնացած էր Պիս մենք երկու օր խոսանք քրոջս հետ, բայց չկարողացանք կլաբարնային խաղից հանել, որտեղ շատ սարսափելի էր, անմիջապես բանվի տակ ներքովս։ Հետո ավտո բերեցին, որ այդ պանելը պետք է քրոջս վրայից հանեին, այն է դրոսը պոգվավ պանելը լրիվ ավելի շատ զոհաբերեց քրոջս։ Որ արդեն երկու օր հետո մահացած վիճակում քրոջս հանեցինք։ Իմ երեխաներս փոքր են եղել, ես ինքս, մենակ ես ինքս սկսել եմ դոմիկ վերանորոգել Դե փայտե տնակ արմետների հետ ապրել, փտել, ասենք ամբողջության փատակը, ես ինքս եմ վերանորոգել, ես ինքս եմ ստեղծել։ Այս տեղից բացի էլ ուշ ասենք տեղ չեմ տեսել, սկանն եղել, ես վիճավայրն եղել, ես վիճավայրից դուրս չեմ եղել։ Ես
Պայմաններում կապրենք, աղջիկ ջան։ Հանդես ասում շիլական բաները հազիր թրել եմ, որտեմ երկուսվանի տանձրիմները կսկսեմ, նախորոք։ Սեղն եք ասում։